Հունվարի 16-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ տեղի ունեցած Մայրաթորի վանական խորհրդի եւ վանաբնակ եպիսկոպոսների խորհրդակցության ընթացքում մասնավոր անդրադարձ կատարվեց օրեր առաջ Գյումրիում տեղի ունեցած սարսափելի ոչրագործությանը, դրա հետևանքով ժողովրդի մեջ առաջացած հուզումներին եւ արձանագրված ցավալի միջադեպերին։ Այս օրերին մնայուն կապ է եղել Մայրաթորի եւ Շիրակի թեմի առաջնորդարանի միջև եւ Մայրաթորը մշտապես իրազեկ է եղել եւ հետեւել դեպքերի զարգացմանը։ Կատարվածի առնչությամբ ամենայն հայոց կաթողիկոսն իր խոսքում մասնավորաբար նշեց. Այս օրերին մեր ողջ ժողովուրդը ցավի եւ վշտի մեջ է Գյումրիում տեղի ունեցած անմարդկային ոչերի պատճառով։ Ամենքիս ակնկալությունն է, որ օրենքի ողջ խստությամբ պատասխանատվության ենթարկվեն ոչրագործության հետ առնչված բոլոր հանցավորները։ Վստահ ենք, որ պետական պատկան մարմինների կողմից հանցագործության ամբողջական բացահայտման եւ մեղավորների դատապարտման ուղղությամբ կիրականացվեն օրենքով նախատեսված անհրաժեշտ բոլոր քայլերը։ Մեր մտահոգությունն ենք հայտնում հունվարի 15-ին ժողովրդային հուզումների ընթացքում արձանագրված ցավալի դեպքերի առնչությամբ, որի հետևանքով կան նաև վիրավորներ։ Մեր հորդորն է մեր զավակներին մնալ հանդարտության մեջ եւ չտրվել հրահրումներին ու սադրանքներին։ Նորին սրբությունը նաեւ իր գնահատանքը բերեց Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանին եւ թեմի եկեղեցականներին այս օրերին բերած իրենց հովական ծառայության համար։ Ժողովի ավարտին աղոթք մատուցվեց Ավետիսյանների ընտանիքի սպանված անդամների հոգիների հանգստության եւ վիրավոր Սերյոժ Ավետիսյանի շուտ ապույտ ապաքինման համար։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, ամենայն հայոց հայրապետը, Մայրաթորի միաբանությունը եղել է մեր միջոցով ձեր կողքին, մնայուն կերպով հետաքրքրվել, մնայուն կերպով մեզ ցավակից և կարեկից են եղել։ Մայրաթորի միաբանությունը ամենայն հայոց հայրապետի գլխավորությամբ աղոթագից է մեզ այսօր։ Հայր մեր, որ հեգինս ես, Սուրբ երիցի անունքո, եկեցի արքայությունքո, երիցին կամքո, որպես հերքինս և հերգրի, ստաց մեր անապազուր, ուր մեզ այսօր, և դող մեզ պարպիս մեր, որպես և մեկ տողում մերոց պարտապանած, և մի դան իրս մեզ իր փորձություն, այլ պրկյաս մեզ իչարել, Իքո է արքայություն և զորություն և փառք Դավիթյանս, ամեն։ Հոգվոց նանգուցելով Քրիստոս Աստված։